Վաղը ես շտապ պիտի մեկնեմ Նյու Յորք։ Երկու էլ է ֆորում։ Այնտեղից հաջորդ օրն արդեն պիտի լինեմ Ժնևում։ Ժնևից Մոսկվայով կվերադառնամ Երևան։ Մինչև երեկո պատրաստ լինի։ Պարզ է։ Պարզ է։ Ավիարոստ, տոմսերի օնլայն ամրագրում, աշխարհի ցանկացած քաղաքից կամ երկրից էլեկտրոնային ավիատոմսերի, երկաթուղային տոմսերի ու հյուրանոցների ամրագրում և վճարում կրեդիտ քարտերով։ Ահա, խնդրեմ, պատրաստ են ձեր էլեկտրոնային տոմսերը, իսկ սուրճը պատրաստ կլինի 7 րոպեից։ Ավիարոստ, բոլոր հայերի համար հայկական աշխարհնախագծի շրջանակներում, սպասարկումը ավիաընկերության նվազագույն գներով։